Հիմա արդեն բարձր է, որ այդ ձեռնարկության գրանցման հետ ես որևէ զարաճություն չունեմ, այն բարձ պատճառով, երբ որ այդ ձեռնարկությունը գրանցվում էր ոչորային գոտում, այդ օրը և այդ ժամին ես չեմ երեկի կոզում, ընդհանրապես, երբ որ ես դարձել եմ վարչապետ, ես ընդհանրապես կոզում չունեմ. Այս ձեռնարկության գրանցման հետ որևէ զարաճություն չունեմ։ Ես հույս ունեմ, որ հետաքննող լրագրողները հետամուտ կլինեն և ձեր հրապարակված նոր այդ տեղեկատվությունը կներկայացնեն հանրության դատին, որ այդ կինը, որը իմ անունով գրանցել է Կիպրոսում ձեռնարկություն, հենց այդ նույն կինը Կիպրոսում գրանցել է մի ձեռնարկություն մահացած մարդկանց անունով, և այդ կինը հենց այն նույն կինն է, որը այս օրվային սկանդալի հիմքում է կանգնած, և իհարկե ինձ այնպես հետաքրքիր է, թե պարոն Օսմանյանը ինչ բացատրություններ կտա, արդյոք դա դրա համար նույնպես անսպասելի տեղեկատվություն է, թե այս տեղեկատվության աղբյուրների հիմքում հենց իր անձն է կանգնած, և այս սկանդալային պատմությունը ունի քաղաքական ենթատեսք։ Ես ցանկանում եմ, որպեսզի փառատվեն այս հասկացները, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ այն դանդաղային լրատվական միջոցները, որ այս թեմայի մեծ ուշադրություն են դարձնում, լուսաբանեն այս դրվակը։